Հայկական ճակատով։ Ես ցանկություն ունեմ, բայց իրադարձությունները ցույց են տալիս, որ ընդդիմության միավորվելը շատ բարդ խնդիր է։ Եվ խոսքը չի գնում մի ցուցակով գնալու մասին։ Կարծում եմ դուք էլ եք այդպես կարծում, չէ՞։ Դա նկատի չունեք։ Բայց տեսնենք։ Նկատի ունեմ որպես թիրախ միայն Նիկոլ Փաշինյանին ընտրելու հարցում։ Ճիշտ է, մենք այդպես ենք վարվում և շարունակելու ենք այդպես վարվել։ Մեծ դաշինքով գնալ ընտրությունների այս հարցը, էլի խնդրում եմ, մեծ դաշինքով ընտրությունների գնալու տարբերակ քննարկվել է։ Մի րոպե։ Ձեր թույլտվությամբ ես տևական ժամանակ Ժողովուրդ օրաթերթից եմ ներկայանում, Քնար է անունս։ Ես մշտապես այս 6 տարիների ընթացքում հեղափոխությունից հետո, 7 տարիների ընթացքում, բայց հատկապես 2019 թվականին ձեր իշխանության օրոք կարևոր պաշտոններ զբաղեցած անձանց մասով, կոնկրետ պարոն Կուտոյանի և Հայկ Հարությունյանի ինքնասպանությունների դեպքով մշտապես մասնագիտական առումով հետևողական եմ լինելու, բայց կարևոր հարցի պատասխանը երբեք չեմ ստացել։ Ինչու՞։ Ինձ հետաքրքիր է, պարոն նախագահ, դուք ունեք այդ հարցի պատասխանը։ Ինչու՞ պետք է Գեորգի Կուտոյանը կամ Հայկ Հարությունյանը ինքնասպան լինեին։ Չգիտեմ։ Դրդապատճառ կար ըստ ձեզ դրա համար։ Դա առանց դրդապատճառի մարդ ոնց կարող էր ինքնասպան լինել։ Ուրեմն ինչ որ պատճառ կար։ Ձեր թույլտվությամբ մեկ վարկածի հետ կապված, հա, պարոն նախագահ։